Ընկերներ, Աշվի առնելով երեկվա հարց ու պատասխանը սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուի հետ, նաև մի շարք այլ մտահոգություններ քաղաքացիական հասարակության մարմինների կողմից, ելքխմբակցությունը որոշել է չմասնակցել սահմանադրական դատարանի դատավորի ընտրությանը, որի արդյունքում հուսով ենք դատավորը չի ընտրվի։ Շնորհակալություն։ Նարա Զորաբյան, խնդրեմ Տիկին Զորաբյան, վարմակարգով։ Հարգելի գործընկերներ, Ծառուկյան Դաշինքը ևս, հաշվի առնելով այն, որ դատավորի թեկնածուն որևէ հարցի հստակ պատասխան չտվեց, հաշվի առնելով այն, որ մենք չտեսանք, որ թեկնածուն կարող է ունենալ սեփական կարծիք լրջագույն խնդիրների վերաբերյալ, կարող է ունենալ մասնագիտական խիզախություն եւ համարձակություն պաշտպանելու իր տեսակետը, իր կարծիքը, եթե անգամ այն տարբերվող է, Ծառուկյան Դաշինքը ևս չի մասնակցելու այդ քվեարկությանը։